ինչ օրցս երկրորդ մասն է էսի մեր մոտ արդեն ես ու Մարտին իրար հետ ենք նախորդ սերիան թե չես տեսը կստացի ժողովրդս մեր գազան որսորդության ոնց ես խաղանա The Hunter yeah The Hunter ո՞տ անպայման գնա երկրորդ մասը ալիքում նայի բրատանչիկի ու մենք ախպեր էջ մենք ժողովրդս վերջի անգամ ստեմ ենք եղնիկ գտանք մակոսարի հլա ճիշտ է հիմա չգիտեմ դեպի ուր ենք հետո ու սանք մեր մոտ մի բան կստացվի դիսլայք ու բաժանորդագրի անպայման հեն ասա հարցական Ինչ հարցը։ Օ, yeah man։ Քելելը։ Ապա հələ սլեդ մլեդը հələ ու բանը հələ։ Հոտ քաշի։ Տեք, ուրիշ ի՞նչ է։ Ներվում։ Այսինչ։ Ռեմս տավ։ Ո՞ բան է։ Երբակ գալկա։ Ապա գալկա մայր մոտ։ Տեք ձեր մոտ ո՞նց է վիճակը։ Իսկ քարտեզը բացում եմ։ Լայք հոտ եմ ես։ Իմ մոտ ապեր սլեդերա ես։ Ես հերադիտիկ հերադիտակի մոտ եմ։ Yeah, հերադիտակ թայմ։ Так, օքեյ, հերդիտակա։ Ապա ես ու Մարտինը ինչ որ աստիճան են գտել, ես ինչ են գտել։ Պասիլկեք խոստը։ Հա։ Իմ փողով տապորն է։ Փողով տա։ Այս կամ վազեցինք մենք փողով տապոր գտնենք։ Ոայ շանդոլիզը։ Լավ, արի քել գիտես ինչ ենք մտարը սխմեմ ակ։ Ու միտե այդ են կապեր։ Так, Ռեյմոնը հերդիտակնա բացում ես Մարտին ժուրտս եկանք ստե։ Արա ուր է թողել դետենք։ Так, спасибо. Пилим вообще. Келесте, а Мартин кел мен нашас тегел етэнг. Всё-таки бэдэ етэнг анде. Нэдэ чэнг ет гнэцэ. Такрасэс со антар мичов кетэнг. Во Джорджс анкес касэй картацэлэм зэр комментнэрэ, байс ми анкамиц егрёртэ серэц тэнг нкаром. Чэм хасэрэ карта, вортэ видео вош мэк чи тэсэ. Байс востайм зэр дур эйка. По бацим картэзэ. Ба хима эт инча нэшанг. Мэр мотэ ла бац тэ эт комментэ менэк. Тэ парте бацик тэсэк. Так, мэтар. Калошка зэр мот. Կլոշ դա նե։ Իս մասը չէ, չկա։ Սերիա է մասը փագա, աշկիս մենք է պետք է այդ ժուրս հետը բացենք։ Նո վաբշե լավ կլներ, տղեկ թմավոյը անենք, ինչ ասիկ։ Թմավոյ խաղանք, էլի։ Ես գալիս եմ ձեր կողմ։ Էդ մենք մենք է դեպի քեզ են գալիս ավտոմատ։ Ար պիրե ինչ շուտ հարցեն առը։ Դաքս։ Օրս։ Եղնիկները, դեմովս, վազում են, դղկ, դղկ։ Եղնիկները, դեմովս, վազում են, դղկ։ Բանաստեղծ ու կարտեխնիկ։ Ապա հա ես եմ տեսել դա։ Շանդոս։ Ես նա բան չոգեմ։ Ավտո որ դուց։ Օրա ավտո, ավտո ես դեզի պրոստը սիրեմ տղեկ։ Որ ջոգիր մի հոգի ձեզից ավտո վերցի։ Ով վերցրեց ավտոն կստացի։ Ես միչեվ ստեի կա ձենը։ Так, ստե։ Ինչ եղավ։ Օրս ինչ եղավ։ Դենի ափի վրա բարձում են եւ դեղի թե։ Դիսկի, так, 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 եսի միջ։ Ես վերևից ընկա։ Ապեր հա, իկրոք Ռեյմոն պաստրադան ադ գրավիտացի։ Մայնքրաֆտի պես է կստացի կարվարի։ Ես հիմա գիտեք ուր եմ։ Ուր ես ազիս։ Մեր տունը։ Դե լավ է։ 5 կիլոմետր դեռից հեռու։ Լոսին որ խփին փախավ։ Դե չէ, ես մեր տունը կմնամ։ Տունը մնաս ինչ անես։ Ուտելիք, մուտելիք տենամ կարում եմ սարքեմ։ Ո՞նց բաներ կա։ Դուզը սարքի սարքես կգանք։ Արա մակո։ Sag du, es ist Pinga Martin Komot. Ach, Martin Komoti Pinga 666, hey, Hapes jan. 3300. 2800. Ուլը։ Ահա, so Martin Pinga 0. So Martin Shorts 2-րդ սերիամ կորցրինք, Բաքի դետի գրու։ Так, լավ։ Նայ, ապա կարող է իրոքից մի հատ տունը հավաքվենք Սաղովի։ Ինչ կասեք։ Հա? Հավոն մենք։ Հա? Դե, դամ չեք։ Всё, դեպի Ռեյմոնի մոտ ենք շուտ սուրեն նետում։ Ինչ ենք ավտոսարքում։ Всё, դու սարքում։ Է, բրատ։ Давай գնանք։ Մենք մասը քիապենք սարքեն։ Այսուսում։ Դու զես հիմա կո։ Գնաց կանչես։ Կանչեմ։ Так, спаси։ Դի escape stem մտնում։ Друзья, Мартин, пригласить։ Всё, կանչեցի դես կարս գս։ Չունեմ կանչել։ Ամ կարելի լողանամ ջրի մեջ։ Դու չէ, ապա ջրի մեջ կսած չի կարելի լողանալ։ Մոդե տարքիր է ժողովրդը։ Ահա տեղա։ Չի լինում։ Օ, նայս բրատ, մտի։ Իսկ նա Ռեյմոնի մոտ է ծնվելու վсё-таки։ Так, օ, ինչքան սլետ կա պրոստը։ Ձյոս կինոյա։ Էտա մանենը ռավիցա ժողովուրդը ստակ, ստեից ընդե։ Ստե, օհա, օբնորոժինա։ Ես մի հատ եղնիկ ժողովրդս ուտումա։ Բայց ինչա ուտում ու ո՞րտեղ։ Ահա, ես տանեմ Ռեյմոնի մոտ։ Так, спаси։ Էսի չի։ Ռեյմոնի իշկա։ Так, изучить։ Ռիսկում ես նա։ Ապա դու գտա ջոգի կոնս եք տուն սարքում։ Ինձ ահավոր պետքա որ ես եղնիկի խփեմ։ Հա։ Ապա բայց չեմ կարող ջուրս եղնիկ գտնեմ։ Տակու եմ նեն ռավիցը։ Կինո ձեզը։
Լավ, Պիլո դուր ես, Պիլո։ Մարդ, Ռեյմոն դու ինչ ես անում, գտա՞ր ձևը։ Ռեյմոնը տունն է։ Բայց գտա՞ր ձևը, թե՞ չէ Ռեյմոնը։ Ես տունն եմ, չէ։ Հələ չգտա՞ր։ Տակ, օրիշի՞ ծիտա։ Ու վերևից էթ մա։ Խփենք ժողովրդս, կդզես։ Ոդ։ Բայց լավ, դեպի տղեկը երևի գնանք, տենանք ինչ է ստացվում ախպեր։ Վեր, չա, պես, արայսիս, դուրա գալիս, ութ հատ եղնիկ պրոստը։ Բում, գլխից մեկին, շանդոլի ձև, վանշո, արա դու ան, նորմալ չէ, թե սենի ուրիշ էր, տակ սպասիլը, տակ, սպասիլը, սակ վազում են դրես, մերսի, լուրջ ես ասում, դավայ, ու, եղնիկը ջուր կա, եղնիկը ջուր կա, մոտս, մոտը ջուր կխամի, ապեր ես չգիտեմ, մեկինի գլխին կպա, բայց ոնց որ ժողովրդս, հեջ գլխինը չկպա, թե կպա, դու ձու խպեր ական, հեն կպար մեկին, ֆրազիս վեջ, ապեր, կրակածիլը ֆոտոս կերավ ջրի կողով անցա, արա մենա կովոտը կարեր կրակածիլը, կատիլը, կրակածիլը ասվա ֆոտոս կերավ, տաքս, կստացի, Кстати, кстати, кстати. А почему я с меня техники копал, э? Кстати, Джоги, что с глухим копа, а змея карна осет инка. Так, спаси. Потерял кров очень низкая. Так, а искен бесам кича. Корцере те бесам кич уни. О, такой блин дроид. Он же сосо? Эмин харцам талиш тянник. А. Туна. Туна? А почему гидем? Я осет ещё. Мипа, а мы амена кича, вор ирар хет кэлненк артен, ирар хет кшаржвенк, эти амена карорна. Տաքս, ու դեպի կայլ է այն կոմիթալ։ Նե, նու գտնենը կտնենը։ Մարդինը քո է, չեր խի այն կոմից գալի։ Ապետ զտեինք, որ կցեցես կարացը։ Բան անում էլ է, հա։ Բայց պիլի վրա լավ վազեցին սաղ եղնիքները։ Ու կայվն է նա, որ եղնիքներն չեն կարող մտնեն ջուրը։ Հելո, որ պատրոններ է սա մեր պարծանը, ինչ են կանելու։ Պատրոնները։ Օրո, պատրոնները, արա, տղի կարա, հավայր մի կրակեք։ Նենք ինչ-որ մի տեղից։ Դե, դի հա, միանշանակ։ Բայց դեպի էս կոմպտը եթանք։ Ուլը որ ոչ մի երգնիկ չեմ գտնում։ Կսացի տղեկ ուշադիր եղ, երգնիկները կսացի գիտեք որ դեն բանելնում, ահա որ կայնում։ Էս բանի մոտ, էս բալոտայի մալոտայի մոտ էրքը։ Նո, բալոտա չի էս իհարկես, էս ջուրա պրոստը։ Կսացի օպ էլի արուն, որը որ ինձի ասում է, տակ որ կում ես կոմ, ես կոմ ոնց որ պտի եթանք։ Ոպա, ոպա, էս, արա որ կոմաց ուս տալու։ Մեկ է կնես նշաններ կա, որ բաբշը չեմ էլ հասկանում, ինչ ա կատարում։ Տեսա, տեխնիկը դեմս է։ Ապես, ապես ոնց է, օրը, օրը ինչ չեմ գտե, ինչ չեմ գտե։ Պս, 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 պսի, լանգստացի։ Պտակ, դավա ես տեն մմ ժողոտ սկսաց իրան։ Նե, դժվար կպնե իհարկե։ Բայս լավն էր, բայս լավ, օպե, իսի չեր գտոցտ Եկեք, եկեք, շատ եկեք ներկած։ Սլիդի նա դնի է, սավսեմ։ Չո՞։ Ապիշ քարեր եմ ներկած տեղ տեն։ Եկ, ունեմ գտեք, հելեք պտի միա տուն կայթում են գտեմ, մագազին կա, կարանք պատրոնս են կարնի։ Լուրջ ես ասում։ Այդի որդ է, դեպի կեզ գամ ես իմը։ Տաք, սպասի, հանգստացի, տաք, ամնակարևոր է, ուժս, ասենք, տղեք, կնտրոլը սխմեցի յանի պարկ է, պարկ է, սխոտ էր, բան չեր երևում, տաք, սպասի լավ, տաք, տավայ, ուվ, վարկ ենակ աղպերական, է, դու կրակի, սպասի, միջև ստել ես վավ է, նորմել ես, բարձր եմ կրակում, տաք, սպասի լավ, տաք, տավայ, Գուշեն կլնում, որ աստեմ մեկը կա ոնց որ մոտոս, որ ոնց որ մեկը ուզենա ոտոս կծի ժողորդս, անկեղծ եմ ասում, տակ լավ, դեպի տղեքին եթանք, եղնիկը արյունը թողելով սենց պրոստը վազ է, վազ է գնացե, ես իմ ուրա հասե, բայց մինչև եմ չեմ կարում գտնեմ, կսայց մի հատ է բան տղեք, որ մա խպես կենթանու գրում, մա չհատում, որ գրել խպել ես, ոնց հա� Արա, այ կկուրը, ասեք ինչ հեղավ, արա խպել էի պարզվեց սրան, արունը թողելով թողելով եք եստե սատկել էր, տակ պրինյած են կամ ժողությս, դա բնչ են ես աղջինյա, ին է աբրաշեցը վ չուչը լպասնույն, դաբիչը մոժն սաղջային սպոժ
Գիտեմ։ Բիլին, ահա, կրակացել է, ոտակացել է, տղիկ։ Եվ էդ է, գիտեմ, կարող է, շանս կան ցերս մը։ Սվեժ։ Մենակ ճղի ես, ոչի բան չէ։ Մեն ավտո չկդա։ Ոնց է չկդա։ Ավտոն գտնելու համար պիտի եթե ենք ուրիշ բան տեղ։ Որը մենը ուժը սախ ջոգ է ձելի, որդեից ինչ պիտի անենք։ Տաքս։ Սյո, ապեր ես լիշտես գայսեմ ձեպի դեպի ձեզ տղաներս։ Ես լիշտո բրացի։ Ապե բայց ռեմը խաբար ես, որ սաղս կարանք պադրոն անենք բաց քեզնից։ Փողջուն ես էլի դու։ Իդա, փողջուն է։ Ապես մի պադրոն եմ ծախսե։ Ա, հասկացա պրոստը։ Տեքս, պոնյալ պրինյալ ապեր։ Ոպա, եսում եմ գտնում։ Եղնիկա ես։ Դանի ձեզ։ Ապ, թո ճողովուտս դա եղնիկ չէր։ Սո լավ, դեպի տաղիքը ոնց որ ասում ա։ Գտելեմ, գտելեմ։ Կինո պրոստը, շանդոլիզ է, վազզելով էթյու մեջ լուրջ եմ ասում, մի անգամի ձապիսը միացրեցի, որտը վազզը մեր գժիպես, տարեք սկալիս էպ ձեր մոտ աղպեր, տապորի մոտ եմ ասեն, մեր տան մոտի բայս տապորի, երկու հատ կար չէ, տապորից, ու դեմս եղնիկ կա, մնում է իհարկե կարնանք ես եղնիկին մի բան անենք, այլ կա դեմս, ով կա դեմս, արա ինձ դսում է, որ դուք իրեքը տիրար հետ եք, բայց ամեն մեկը տիրարից 200 մետր են կոմեք, ոնց հատ է ստացվում, չի ստելի, տաքս, Հարա, բայց նախ դես եղնիկը շուստրի աշումցս վազը պախը։ Եղնիկը դեմս ա։ Դու եղնիկը դեմս ա։ Բիլո։ Բասի։ Բում։ Կապել եմ։ Կապել եմ, բայց… Կայ, նապո, նապո։ Սպասիլը։ Հելի այլի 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 կալի։ Շանդոլիզ է։ Վայ ես կու կրակածիլ արա։ Պիլո գիտես չէ ինչ արիշ։ Ոկան պախա։ Արա պիլոն կրակ ես դեպի իմ կոմ, աղպեր ես նապոն վազելով եկավ, իմ ոտ է կախեց ես սնայպերը միջև բաներ անում, ռելու ադրելնում։ Ինչա պիլոն դապիվա չի ոտն է։ Հպիչ է, ում հպիչ Ատկրիցը ծրաժին, որը դուզուց եչքան բան բացած բիլին։ Չորնի մետվես կամ մոտս։ Չորնի միտվես։ Կեզ թոմատի ուրիշա, հա։ Հպիլավ, չու գինեմ։ Դակս։ Ես ինչ ա։ Հպիլս ես չես անում, ապեր։ Հվում չի բերնում։ Ում ապեր։ Մերսի, մերսի շատ, մեր ուղության պարշ կգը, ուր ապեր արջըտ։ Չիրեմ սրետին մի ձերկում կպերը։ Չէ արա մեր շկոմը արջ կապեր, միակ արջը դու ես, դու էլ տոշնի ես, մեր ընգեր արջն ես, արա խեյվի ոնդ, այ խեյվի։ Հաջան։ Հա ու հասմա հաջան, ինչ անենք աղպեր, կայնել ես ատեք համար։ Կմբրդի լոսին նայ։ Եկեք։ Դու գալիս են, արա դուք է կագյանի մոտոս։ Հալավ, սապրավիզին եվ ժողությս, գետանք, գետանք, մնում է երկեսը։ Հավին ես, հավին դու էլ ես տենում։ Ապրում լաչ ասես, հավ, որով հետև հետիք նշանքի արդեն ես եմ, գժվե չեմ տենում հավի։ Բատից են եմ լսում, հա, Մարտիններ ես մտացում եմ, շանդոլիզ է, տեքս, բաս ես կոմա, ուսովա, դյունը ոչ մեկ չկա, որը բույց ես խաղը գիտեք, երբ կտզի տղեք խաղալ, գիշեր եով ես ամպեն, որ ահա որ գիշեր էլնի, ոյդ վաղ կտզի, եվ, Մակո, արի, արա, ուր ես արա, արի ինգ ես, արա ինչ եղնիկ արի եթենք ռեյմենը տենեք ինչ ասում, նապաստակ, նապաստակ, ժողություս մնում է կարնանք ես անգամ գոնե ավտոք շենքելի ախպերական, նու ձյոզ նու, առանց ավտո կաղվերը, Տաքս, բայց դե մինչև հետանք իրան հասնենք ու տենենք ավտոյի վաղթ ինչ է սպասվում։ Վուղ, վսյո, հասանք, հասանք ժողոցուս արդենցը։ Հանա ինչ ձեններ է սամայի գմբրդիլոս։
Տարնակ բադի ձեները, տա ուր այս լդվեց աղբեր ձեր, որ դենք էտ սխվում, ուրը, ամբում էի մտեր, դյուկս, է, վաու, ժողուրդս իտ սիրունը, նյու, բայց անկեղս գրավիկան լավն է, ես միշտ էի ման ժողուրդս աշխար եմ նա ուժեղ գրավիկանը դրած, ոտ, լուբոյի վիդյոյում այվ, որ ձեր համար իդյալական լինի ձեր աչքերին, տաքս, ո, ո, մանե տակոյն ռը տղեքս, նշեմ էթենք, ինչ ասի, կելիք հարցական էթենք, բայց որդ ես նշես ակյան։ Հարցական ասենց նկարած, ատե չէ թե ուրիշ է թանք, ասա ասա ու։ Նա մեր վերևը, ուղիխ վերև, ոչ թե ծաղկոմներես այդ վերև։ Հա, վսյո, տես ասենց։ Ույն է հերուն։ Ա, մանը տակոյն նրավեց ժողուրդս, սրան տեսեք, տաքս, ապես տեղ բան չկա, ինչ, սլիկ, ինչ, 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 տակներ, ինչ, բատ բան ասեք, չէ, տակներ սպան տնենք, սլանք, տաքս, ապե պչեք էլի ձեր վրա մեկ հիչ, մեկ, սնս, սյո, պչի կարի էտ, ինչ են, սնա դարան է, հա, պչեք, որ բրեք այս էտ, մարդու հոտ չգա, Եսի շան հոտով սպրեյա, պչեք որ շան հոտ կա վրեքնեցոտ, կենթային է ժողուրդը զոր անկաս պալիճանը, նելի, սաղ մտքով առած, ոն, միտք էլ է, տաք սոլա վազըք, ապե բա հիմա որ եսի ուր ենք էթյում, ռեյմըն չասիր, որը բողթեն Չս գալիս ընգեր։ Սոն, Սակճան, հետեք ձտ գալց եմ։ Ա, ոկ, լավ ալու ուտս, վատ չի, վատ չի, մի տակոյն նրավիցը ոնց որ ասումա։ Եսա, կետանք սիրուն, ընգեր ճան, մնում է իհարկե ճամպին։ Ոպե ավելի լավ, խպեք, չգիտեմ մետ դրանց տարբերությունը որն է, բայց եսիմ ոնցոր եղնիքների... Հախնում է, աշկիս, չէ, քարի կպա, ոպե բայց շատ դանդաղա խապը կայլում, ոնցոր ոտը պոքվա վրից, խապար չեմ, տաք սպասի, բա, Տաք, սպասի, տաք, այս կոմը չկա, միկ թետև շեղվեց ժողուծս ճանապարից, բրուստ էտ լոյսը նախ թանգանոց հելի։ Ես խպել եմ թանգանոց։ Հա, լատնը պրինցպի։ Նու, մի խոսքով մենք չգտանք ժողուծս բանին, ա լոյսին այո, ինքը տնս ես իմ չտանգով է չեր, ոնց որ ասեցին, դրա համար ժողուծս մենք գտանք դեպի տոշկա, ով ա, ասե տոշկա, ընդտենեմ է, բիլի, Նու մի պիլին է լայքոմ Հեծանիվ կարոն չաշտեմ Մակու ապրիվետ բրատան արի Արինգեր Արեսով խպեց Ով էր չիշն ասեք Ես Ինչ է ում էր խպում Ում էր խպում Պատին Բա Ես մարդուն ասմ ես մենք բա Ուրեսի չա զոնն ոտիխը բան էտը գայլերի Ե գայլերն էլ են ժողուրդս հանգստան Նայի որ ժամերին են ընտել Մագիլաներ կա։ Հա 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 հա, ես կարթացել եմ դրա մասին, ասեց մագիլաներ կա, ատեղ լավ լուտ ալն է, լուտ ոլի ձեր համա շատ լավ անցնել ու չորդնես բանիտ, ու միջև չեմ իշում, բայց ես Մարդին էր, եղնիկը տեղ հած կուտի, ոչ թե հած կուտ է, նու, միտք էլի, նու, ոչ թե ժամանակին է ժողութը սուտում, այն հապես է ուտում, տաքս, ստե կարանք ինչ ասես սարք էին, լուկ էր կարանք սարք էին, ոչ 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 առաջ, նու վապշ էլ ինդանապես, դոգշտու, արը մակու, այսք է տետ է եղնիկը տե հաց հատում, կայլա մի տասեր կուշան լրվել իրականքի անքով, ոնց էլի մի հատ եղնիկը գետքում, իմանքի կարան գտնենք, Ինչ պրիմանկան ուշքան։ Պրիմանկով կարանան գտնենք։ Տակ դեմներս տում։ Պրիմանկով, պրիմանկ են գիտես։ Ոհ, շոր կարան կարանք։ Ապետ է հրեմըն ենք չեն է, նայ կողներ ես։ Ուր արա։ Մայի սաբակի, սաբակի պրադաժ է։ Նայ ես ուր դեղ
Սապակի վ պրադաժը։ Այդի չոս կարա DLC ով ու դիլ սի։ Այդի կամը խաղի մեծ փողովա, լավստը ոչ մեկ չկա ժողություս։ Ապատկակա։ Ուսը տունա չգիտեմ։ Այս է ավտոն, այս էլ է DLC։ Սաստատ։ Սա կարի։ Ջորձ, եթե ուզեք կարնեմ այդ DLC-ին, գրեք կոմենտին, Քարի վրա, դե ոչ, կպեք պրոստը իրան, ես արուսում եք, սխում եք։ $2 արժի ես DLC-ին։ Ես, բաբշե ժողովուրդս, ձեզից ակախված, պրոստ բաժանորդավեք, կոմենտներում դրա մասին գրեք, ու եթե ձեր դուրը նայք, սենց է մեր մոտ, դարձակ YouTube անալիքը արդեն դարել է խաղային ալիք ջոգիր, որտեղ մենք պետք է 100,000 հասնենք, ուժը ձև չի ժողովուրդ, չենք ձգում արդեն սենց մեջից զբանա, ոտ, հա, շատ եմ էլի ուզում, դրա համար Minecraft սենց տնեց ելնելու է, դաժը սենց հալնելու, որ մի օր Minecraft, մի օր տարբեր խաղ, ինչ որ այ տենց, ոտ, ու պրոստը, խաղ խաղում ենք, ձեր դուրը գալիս եք, դուք դրեք, այնքան կնկարենք, ինչքան ձեր դուրը գալիս եմ։ Եհ, իսկ ես էլ ուրդ գալիս է ձեզ։ Ոտ։ Էս ի՞նչ է, էս ի՞նչ է թափանցիկա պեստը։ Համը դի տուն, տուն մը դարի։ Տոքս։ Տունը կրավատ կա, բայց չես կարող ծորկես։ Տեքս։ Պարիվետ պրացի։ Տաքս։ Նո ափսոս։ Բայց հավ է տունը անգեր։ Ստուժուրս ինժուրս։ Բանը։ Հա, ստեք ես մենակով կքնիմ դուք ձեր մասին։ Հավ է ստեք ինչ-որ բան կա։ Ա։ Ой, դուր բացելու հետ էր կապված։ Ապա ինչ ինչու։ Հա՞։ Արա, էսի, արա ինչ։ Էսի բանը, որ ա էտի, ողբերը դու չգիտեմ։ Ռեմը ջան կային էլ է սաֆակա խոսա, այգին բրդելոս։ Էսի չի նշանակում էսի։ Բան եմ նայում։ Հա։ Լայք քրիշտելա։ Արի բացի դես։ Ոնց բացեմ։ Ինչ է բացի։ Արա ինչ է բացի։ Արի դե ֆլագը հանի։ Ինչ ֆլագ։ Բացեն անեք ախպեր։ Ֆլագ թայմ։ Յե, անիմացիա մի շուրնա։ Դեզ։ Բայց նայում ես դա պլյուս 100 ռոպիդ։ Արանք չէ քնենք, եկեք քնենք։ Ու մարտին կարան կարթ մտնենք դեզ։ Դու սեյց, այսի խանութը։ Ուրիշի ցանգ է, վադե։ Ուրիշի ցանգ է ծիրուկ։ Ապա չէ, բայց ցանգ չի, տղեք ինձ թվում է, պետք է պրոստը։ Պրոստը մենք ցանգ չենք տեսը։ Պետք է, չէ, պրոստը պետք է լավ խփենք բանը, գիտարն ենք սխմում, շոթը իմ 372-ը եւ եսքան փող ունեմ ես, խաբար չեմ ընդհանրապես։ Ոտ, բայց մոտավորապես այսպես է ստացվում։ Ձեզ կարող չի, եթե ձեր դուրն եկավ ժողովրդ երկրորդ սերիան, նույնպես գրեք դրա մասին կոմենտներում։ Վсё, արդեն վիդեո չենք նկարի, մինչև առաջի ալիք, առաջի վիդեոն ալիքում չլինի։ Ոտ, նո դու էսի արդեն որտեն ումես, արդեն ով գիտի նկարել են, եթե ձեր դուր գայս է։ Եհ, ու կփորձենք լեորտս լիքը փող աշխատենք, դաժե կարող կարդից դուրս է ֆորսել բաներ անենք, ստրիմ։ Եթե ուզում եք դրա մասին կգրեք։ Ձո, դեթենք մենք, ովքեր տղեք Բարսորտները։ Նո, բարսիկ բարսորտները։ Բարսորտները։ Մեկ էլ ես, մեկ է շորտսինք, մի ամիտ եկ է։ Եհ, դիզլեք բաժանորդագրվի։ Սա, ելչիները։